Սա վերին շորժայի հատվածն է, որտեղ հակառակորդը ներթափանցում է կատարել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Հակառակորդին հաջողվել է մխրճվել պետական սահման բարձրաստիճան սպայի անգործության պատճառով։ Մայիսի 12-ին նախապես ծրագրված և պլանավորված ագրեսիայի ակտ է իրականացվել Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի վերին շորժա Նորաբակ բնակավայրերի և կուտ բնակավայրերի հարող հայ-ադրբեջանական շփման գծի համապատասխանաբար 15 կիլոմետր, 7 կիլոմետր և 4 կիլոմետր տարածքների սահմանագծի ուղղությամբ, որի հետևանքով Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողները օկուպացրել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մի հատվածը և մինչև օրս շարունակում են իրենց վերահսկողության տակ պահել։ Պարզվել է, որ գեներալ մայորը, լինելով բանակային կորպուսներից մեկի հրամանատարը, Հայաստանի վրա անակնկալ հարձակումը ժամանակին հայտնաբերելու և դրան դիմակայելու անվտանգության ապահովմանն ուղղված մարտական հերթապահության կրման կանոնները խախտել է, ինչը առաջացրել է ծանր հետևանքներ։ Վերջինս չի պահպանել կանոնադրության այն պահանջները, որոնք վերաբերում են նրան, որոնք նպատակ ունեն ապահովել ՀՀ տարածքային ամբողջականությունը, շփման գծի անձեռնմխելիության պահպանումը։ Ռաֆայել Վարդանյանի խոսքով հրամանատարը չի կատարել իրեն վերապահված պարտավորությունները, նա չի կազմակերպել և չի իրականացրել շփման գծի խախտումները կանխելու, հակառակորդի հանկարծակի հարձակման հնարավորությունը բացառելու և կասեցնելու մարտական հերթապահության ղեկավարումը։ Մասնավորապես 2021 թվականի ապրիլի 15-ից բարձրաստիճան սպան որևէ միջոց չի ձեռնարկել, համապատասխան մարտական հերթապահությունը ճիշտ կազմակերպելուն ուղված իր իսկ կողմից արձակված հրամանի պահանջները կատարելու ուղղությամբ, և այդ կերպ, որի հետևանքով զինված ուժերը զրկվել են Հայաստանի Հանրապետության վրա անակնկալ հարձակումը ժամանակին հայտնաբերելու և դրան դիմակայելու հնարավորությունից։ Վարդանյանը նշում է, հարձակումից հետո գործողություններ թեև ձեռնարկվել են, դրանք բավարար չեն եղել և չէին կարող կասեցնել հակառակորդի ագրեսիան։ Հակառակորդը վերին շորժայի, Նորաբակի և Կութի ուղություններով խորացել է 2-ից մինչև 6 կիլոմետր։ Հրամանատարը այսպիսով մեղադրվում է մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն կրելու կանոնները խախտելու համար, նա կալանավորված է։ Նրա պաշտպանը լուրերի եզրույցում չցանկացավ մեղադրանքի վերաբերյալ դիրքորոշում հայտնել։ Տաթև Խաչատրյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։